Իսկ հիմա շարունակելով ներկայացումը, ասեմ, որ մենք հայերս իրականում տարապում ենք շատ մեծ պրոբլեմով, շատ մեծ։ Մենք շատ ենք ստում, զգացել եք, ամերոպես սուտ ենք խոսում։ Հիմա մի քանի հատ այդ հաճախ կրկնվող ստերից ասեմ, ինքն էդ կհամզվեք։ Ես այդ հայկական սերիալները չեմ նայում, չէ։ Սուտ։ Իրիկունը ժամը 7-ը գալիս է, զոմբիացած նստում են հեռուստացույցի առջև։ Դժվար ապրուստը, դժվար սկսած։ Կամ մի հատ էլ է սերիայից։ Երեխեն մնում է երեխա, իմ համար կապ չունի աղջիկ կծնվի թե տղա։ 7 հատ աղջիկ ունեմ, երջանիկ ապրում եմ։ Սուտ։ Բայց ախր կա այդ սուտը պարզելու տարբեր մեթոդներ, հասկանում եք։ Այսօր մենք կանադառնանք այդ մեթոդներից մեկին։ Այսպես պատկերացրեք հայկական դասական իրավիճակ։ Աղջիկը, ընկերոջը, ուզում է ծանոթացնել իր մեծահարուստ հայրիկի հետ, որը իր հերթին ունի մի շատ հետաքրքիր մեթոդ պարզելու, թե տղան իրոք սիրում է աղջկան, թե ոչ։ Հետաքրքրում է ինչ մեթոդ է։ Դիմավորեք։ Հազար անգամ զգուշացրեցի, ասի շուտ կգաս խոսալու բան կա, չէ՞ պատի ուշանա։ Պապ, պապ, Արմենը եկել է, կանչեմ։ Չէ, մի կանչի։ Ես տեղ կանչեմ մեր տան սուտը բռնող ռոբոտին։ Նոր դու կանչես այդ քո Արմենին։ Նովելի պապ։ Լավելի մավելի չկա։ Բայց չի մարանք։ Կարող էին փողերի համար է քեզ սիրում։ Չէ, պապ, ինքը ինձ քո փողերի համար չի սիրում։ Մերը տելերը տենց ասում։ Չես հիշում մեր տան ռոբոտը ոնց բռնացրեց դրան։ Սնով։ Առանց ռոբոտի ոչ մի քայլ չենք անում, հասկացա՞ր։ Ուրա դրա պուլտը։ Արի Պապ, իսկ չի լինի ասենք սուտ խոսալուց չխփի էլի ուրիշ բան անի։ Չէ, չի լինի, որտեղ ինձ խափողը պետք է պատժվի։ Ես ինչ ես անում։ Մի հատ ուզում եմ փորձարկեմ, 100 տարի չեմ աշխատացրել։ Հələ ինձ հարցրա անունդ ի՞նչ է։ Անունդ ի՞նչ է։ Աշոտ։ Նա։ Ճշտի մոմենտը աշխատում է։ Հիմա մենք սուտ բռնելու պահը փորձենք։ Մենք հələ մեր տան հավաքարին կանչիստը։ Լավելի պապ, մեղ կա այդ կինը։ Լավելի, մավելի չկա, բայց կարող այն վրանք փորձել, արա։ Դավայ կանչի, կանչի, արագացրա։ Համել ինքը այսօր գործի չի եկել։ Սուտ բռնելու մոմենտն էլ աչոտքի աշխտում։ Հայմա այդ քո Արմենչկին կանչ։ Պապ, մեկ էլ ասա, թո ջանը յուղի նոր գա։ Արմե, Շաբաթ տանը։ Շաբաթը չեմ ուշացել։ Ինձ հուզված, ամեն ինչ հուզված։ Ես եմ հուզված պապասա։ Բարև ձեզ։ Աշոտ։ Արմեն։ Շատ հաճելի է, ձյաձյա Շոտ։ Արա ես կոմարիս ձյաձյա Շոտ։ Ես կոմար Աշոտ ձյա։ Լավ Աշոտ ձյա։ Ես ի՞նչ լավ ծաղիկներ ես առել, Արմեն ջան։ Արի, արի, մոտիկ արի։ Ասում ես, կանց ես տվես ծաղիկներին։ Ոյ, պապ, ինչ կարևոր է։ Դա չի մանանք ես ինչքան ա սիրում։ Համել, համել դու ստա ինչ ես արում, հավեսով ռատքաշի քոսերակ աղջիկս։ Նստի, նստի, Արմեն ջան, նստի, հանգիստ։ Ասում ես, կանց ես տվես ծաղիկներին։ 20,000 դրամ աշոտ ձյա։ Ոխ, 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 ես ինչ էր աշոտ ձյա։ Ոխ, էսի, մեր տան սուտը բռնող ռոբոտ։ Հենց որ սուտ ասես, այդ էս մեր չափալախ ես ուտելու։ Իսկ որ ճիշտ ասես, մեր հավեսով ձեն անում, հը՞։ Դենեստի, այ մանստի սկսենք։ Աշխատանք ունես։ Հա։ Ոխ, ոչ աշխատանք ունեմ, աշո ձեն չա խփում, չհասկացա։ Ինչ ես աշխատում։ Դասատու եմ։ Ե
Parza. Pastorene așchatan țunes. Morața că zasem vor ez robotă mer oligarhneri chapanișneri va sarkats. Șaunakeng. Mekena unes. Oh. Was mekena unu moșe țin chaqpumi. Iș mekena. Opel Vectra. Parza, pastorene mekena el țunes. Tu nu nes. Իմ ասեմ էլի խփելու է աշոցային։ Ինչի՞։ Որտե՞վ մի սենյականության ու ներքին չարբախում։ Մերսի։ Բարզա, ոչ աշխատանք ունես, ոչ մեքենա ունես, ոչ տուն ունես։ Այդ դու գոնե քաղաքական հայաստեր ունես։ Այսինքն։ Այսինքն անցած նախագահական ընտրություններին դու ում ես ընտրել։ Așa ce călile, dar țin ce pata zhănă. Parza, pastorul Levonin e să întreb. A, Levonin e mă întreb. Oh, băs, ce știu, mă sunt așa ce Levonin e mă întreb, nici a căpă. Esme că dastirac cea cam bănui tercărom. Lev. Ենթադրենք դու իմ աղջկա այդ պսակվելես։ Ասեմ քեզ իմանաս, ես բեսանդ կասկացմ եմ այդ պաստի մեջ։ Երեխա եք ունեցել։ Երեխանը ինչ ես դնելու։ Դե որ տղա ծնվեց Աշոտ ձյա, կդնենք ձեր անունով։ Աշոտ ձյա։ Որ աղջիկ ծնվեց, հորս անունը կդնեմ։ Ինչի հորը տանը ինչ արա։ Արշալույս։ Լավ, ենթադրենք աղջկաս այդ փսակվել ես, իրար հետ ապրում եք, նորից եմ ասում, ես այդ փաստի մեջ մեզ ամ կասկածում եմ։ Մի օր աղջիկս հիվանդացել է, պարկած է։ Տան գործերով կոգնես, ես շատ գիտեմ, լվաս կկանես, համաները կլվաս, բոլերը կմաքրես։ Աշո ջա, դիտ ինչ մի հարց է, ինչ պարտադիր է որ հիվանդանա նոր տես բաներ անեմ, ամենուր էլ կանեմ, տներն է կավակեմ, լվացք էլ կանեմ, ամաներն է կլվանամ, պալերն է կմակրեմ, ինչ խնդիր կա տեղ, Աշո ջա։ Արմեն, դու ատ տղա չես երևում։ Արա, բայց դու չես կարա ամուսնանաս իմ աղջկա հետ։ Էլ մետ քեզ նայ, իրան նայ, դու ուրիք ուր։ Իսկի մետ սեփական կատու չունես, վրից հոտ քաշես, արա։ Իսկ իմ աղջիկը, դաստիարակված, կիրտ ընտանիքի աղջիկը։ Դաստիարակված աղջիկա։ Աղջիկա։ Հանա, ես դու աղջկաս հետ կնեմ մնել ես։ Չէ, ասիվ խոսքի ես տես բան չեմ արել աղջուկ։ Սոզե, Սոզե, Արսա պապ, արա, ես դու ինչ որ տղու մեղու հետ կնե մնել ես։ Գոյ տաղջի պատասխանի։ Իր դու սոս մնայ օփել Վեկտրա։ Պապ, ճիշտ ասած կուրսի երեխեքով տեղ էին գնացել, մի քիչ խմել էի, տենց էլի։
Վերջույսի մեր մեջ ամեն ինչ վերջացած Պապ, տեսան ինչ արեցիր Վերջ, էլ ես քո աղջիկը չեմ Արմեն, սպասի, ես քեզ սիրում եմ, Արմեն Այն չեք ուզում, արածեր հորը խապեք ու անպատիժ մնաք Հտենց բան չի լինելու, ես կյանքումը որ խապմա պտի պատժվի Ալո, բարի ձեզ, պարոն նախարար, ոնց եք լավ, ոչ ճիշտ ասած չեմ կարող գալ, ես քաղաքից դուրս եմ. Ինչ, այդ գումարների համար, ես ախր կապ չունեմ այդ գումարների հետ, ինչ եք ասում, ախր ես այդ սեյֆինսկի մատով չեմ կպել, պարոն նախարար, ես ինչ ցավոտ հարցեր եք տալի, պարոն նախարար, ինչ, ես եմ ապուշը, Սուս մնա արակ, ձեզ չէ բարձում, բարոն ախար, բարոն ախարան! Շնորհակալություն։